Ռազմական ճանապարհով Լեռնային Ղարաբաղը վերադարձնելու մասին գրեթե ամենուր ռազմատենչ հայտարարություններ անող Ադրբեջանը սեփական հասարակությանը միայն բարձրագույն խոսքերով չկերակրելու համար պետք է որոշակի քայլերի դիմեր։ Նաև այս գործոնով են հայ քաղաքագետները պայմանավորում հակառակորդի ագրեսիան, որը ըստ բազմաթիվ անհերքելի փաստերի Ադրբեջանին մեծ օգուտներ չբերեց։ Ջոկային կամ Վաշտային 1-2 հենակետ վերցնել պայելը դա չի հանդիսանում ռազմական հաղթանակ։ 10-15 տարվա ընթացքում սպառազինությունների վրա աստղաբաշխական գումարներ ծախսած Ադրբեջանը, ըստ քաղաքագետ Սերգեյ Մինասյանի, այս սահմանափակ արդյունքները վերլուծելու եւ օբյեկտիվ եզրակացություններ անելու խնդիր ունի։ Ալբանի հասարակության մոտ հաղթանակի պատրանք ստեղծելը։ Այստեղ, ըստ քաղաքագետի, Ադրբեջանի ղեկավարությունը որոշակի արդյունքների հասել է։ Հասարակությունը ինչ-որ չափով շեղել է սոցիալ-տնտեսական խնդիրներից եւ պարտպածի բարդույթը փորձում է մեղմել, ռեալ չգնահատելով այն կորուստները, որոնք շատ ավելի են, քան մենք ենք կրել։ Եթե Ադրբեջանը իսկապես փորձեր գնալ, ասենք, լայնամասշտաբ բլիցկրիգի փորձին, կորուստները կլինեին տասնյակ անգամ ավելի շատ։ Եվ այն մարդիկ, որոնք որ Ադրբեջանում ոգևորված պահանջում էին եւ պահանջում են պատերազմական գործողությունը վերստմանը, բնականաբար մի քանի օրից կամ մի քանի շաբաթից հետո փախնելու են եւ փորձելու են խուսափելու խնդիրներից, որոնք որ բնականաբար ստեղծվում են պատերազմող հասարակություններում եւ երկրներում։ Քարորիա պատերազմի ընթացքում Ադրբեջանը ըստ քաղաքագետի գործածեց իր տեխնիկական եւ ռազմական բոլոր հնարքները։ Այն դեպքում, երբ Արցախի պաշտպանության բանակի միայն առաջապահ ստորաբաժանումներն էին ընդգրկված ռազմական գործողություններում, իսկ ռեզերվային միջոցները մենք խնայեցինք։ Ինչ վերաբերում է այն խնդիրներին, որոնք այս 4 օրերի ընթացքում զգացնել տվին հայկական կողմին, ապա հրամայական է դրանց շուրջ լուրջ հետևություններ անել եւ արագ շտկելն է։